Ես ուզում եմ անդրադառնալ նաև այսօր Մեղրիում տեղի ունեցած միջադեպին։ Հստակ է, որ տեղի է ունեցել օրենքի խախտում, եւ ես ակնկալում եմ, որ Հանրապետության իրավապահ մարմինները շատ հստակ եւ կոշտ կերպով կարձագանքեն, որովհետեւ չի կարելի թույլ տալ, որ փոքր խմբակ մարդկանց ուղղակի ստեղծի տպավորություն, այսինքն անկախ տպավորությունից չի կարելի թույլ տալ, որ անպատժելիության մթնոլորտ գոյություն ունենա Հայաստանի Հանրապետությունում, եւ պարոն Աբազյան, պարոն Ղազարյան, դուք հիմա այստեղ եք, եւ ես ակնկալում եմ, որ շատ կտրուկ եւ հատուկ գործողություններով այս հարցը կլուծվի, եւ մեղավորները հանրության համար տեսանելի ձևով կկանչվեն պատասխանատվության։ Քնչական կոմիտեի ներկայացուցիչ է ստեղը, այո, դուք ինչ գործողություններ եք արել այս պահին, ինչ ա տրված դատապարտության կողմից մամուլի աղտագրություն էր անպատասխանաբար հանդել են երկու պարտելեն գործկանություն 180-181 ընթացներով քրեական դատավարության նախատեսված ընթացքը որոշել, ու այս պայթերությամբ արդեն քրեական ռեստիկի 287 ընթացված 3 մասի արկանիշներով հարուցված է քրեական գործը։ Քրեական գործը արդեն իսկ հարուցված է։ Արդեն իսկ այս պայթերությամբ հարուցված է, պետք է ուղարկվի արդեն քնչական կոմիտեի գործկանությունից։ Շատ լավ, շատ լավ, ես կարծում եմ օպերատիվ կազմակերպել հիմա այս պահին որևէ գործողություն արվում է, բայց ես կարծում եմ, որ մեր իրավապահ մարմինների ներկայացուցիչները այստեղ ներկա են, մենք կարող ենք իրենց ազատել այս խորհրդակցությանը մասնակցելուց, որպեսզի իրանք գնան իրանք աշխատանքով զբաղվեն, եւ մենք մեր հետագա օրակարգով քննարկումները կանենք։ Պարոն Աբազյան, դուք ձեր այստեղի տեղի կառույցի ներկայացուցիչների հետ, կարող Ղազարյան, դուք, եւ դուք էլ, կարծում եմ, գնացեք եւ զբաղվեք այդ հարցերով։